Դերասան ու ես։ Ու ամենակարևորը ասում եմ կյանքում դերասան չլինես։ Այդ իմ կարծիքով ամենակարևոր բանն է։ Այստեղից մի հատ հարց, օրինակ, այսքան ժամանակ որ շփվել ես, նկատել ես ինչ-որ դերասանական խաղ կյանքում բացի մաֆիայից։ Բացի մաֆիայից։ Դե թիթիզություն եմ ահավոր նկատել, թիթիզությունն է ոնց որ կարանք խառնենք մի քիչ։ Կարա շփոթացնի, խառնի դերասանության հետ։ Ինձ տենց է թվում։ Ահա, իսկ ինչու ես հենց թիթիզություն նկատել կամ խի, օրինակ, թիթիզություն։ Ի՞նչն է իմ թիթիզական։ Թիթիզ չես։ Հագնվելաոճը այլ է։ Չէ, շարժձևը, բան, սենց խոսելու ձևը։ Չէ, նայ, դու սխալ ես նկատել։ Թիթիզն ու էմոցիաներով մարդը, որ սենց խոսում է, չի նշանակում, որ ինքը թիթիզ է։ Թիթիզը սենց է լինում, չգիտեմ, թիթիզը անգամ խոսելով էլ դու կարաս նկատես, որ այդ մարդը թիթիզ է, բայց այսքան ժամանակ ես անկեղծ եմ, որ սենց որ սա բոլորով նստած ենք եղել, չեմ նկատել, որ ես ինչ-որ թիթիզական ֆրազա անեմ։ Ես ուզում եմ հասկանամ, մա ինչ թիթիզ բառից վիրավորվեց, թե ուզում ա ավելի հաճելի բաներ լսի։